հայրենիքության ղեկավարի հայտարարություն։ Եվ որպես նախին դեսպան ուզում եմ դրանից սկսել իմ երևույթը, դիվանագիտական օրենքներից եւ յուրաքանչյուր երկրի ներքին գործերին չմիջամտելու կարևորագույն սկզբունքից։ Ես եմ եղել դեսպան եւ իմ առաքելության վայրում երբեք նման փող չի անցել, որ ես խորհուրդներ կամ հանդեհաստանի կառավարությանը եւ ասեմ, թե նրանք ինչ որոշումներ պետք է ունենան եւ ինչ համաձայնագրեր պիտի վերացնեն ու դա երբ պիտի անեն։ Չնայած այն բանին, որ հենց իմ առաքելության ժամանակաշրջանում Հայաստանում բազմաթիվ զարգացումներ են տեղի ունեցել, որոնց վերաբերյալ եւ համաշխարհային եվրոպայական խորհուրդը բազմաթիվ վերաբերմունք արտահայտող հստակ դիրքորոշումներ արդեն, բայց դա իրավունք չտվել որևէ դեսպանի, այդ թվում ինձ, Հայաստանի կառավարության խորհուրդն են տվել։ Եվ ես ուզում եմ հասկանալ, թե ինչի է, որ Հայաստանում առաքելություն իրականացնող դեսպանները, եւ սա առաջին դեպքը չի, եւ միայն Եվրամիության պատվիրակության ղեկավարի ճիշտ վերաբերում է, իրենց իրավունք են վերապահում Հայաստանի հայ ժողովրդին եւ Հայաստանի կառավարությանը ուղղորդող բնույթի ցուցումներ դար։ Դա պետականության կորստի եւ պետականության բացակայության վկայությունն է։ Ես առավել քան համոզված եմ, որ նորմալ պայմաններում դեսպանի այդ հայտարարությունից հետո ոչ թե պետք է այս քննարկումը կազմակերպել, այլ նա պետք է հրավիրվեր արտաքին գործերի նախարարություն եւ շատ խիստ նրան դիտողություն արվեր, որպեսզի նա զբաղվի միայն իր առաքելության խնդիրներով, երբեք չորոշի, թե Հայաստանի կառավարությունը, թե Հայաստանի իշխանությունները երբ եւ ինչ որոշումներ պետք է կայացնեն։ Իսկ ցանկացած երկրի որոշումները կայացնում են հաշվի առնելով օրվա անհրաժեշտությունը եւ նաեւ տվյալ հասարակության, տվյալ պետության առանձնահատկությունը։ Աշխարհում, երբ որ վավերացնում է միջազգային հաստատու, դա դառնում է տվյալ երկրի օրենսդրության մի բախվածուցիչ մասը։ Իսկ յուրաքանչյուր երկիր ընդունում է այն օրենքները, որոնք որ տվյալ պահին արդիական պահանջված համարում հասարակական շահի տեսանկյունից, եւ ընդունում այնքանով, որքանով որ դա ընդունելի է, կան բազմաթիվ միջազգային համաձայնագրեր, եւ անդամակցել ենք այդ Եվրոպայի խորհրդին չի նշանակում, որ վերացնել այդ կազմակերպության կողմից ընդունված բոլոր հաստատ հնարավոր է փաստաթղթերը վավերացնել, որոշակի կամ ստորագրել, որոշակի վերապահումներով, որոշակի նախապայմաններով։ Դրանք կարող են այն դեպքում, երբ որ պետությունը հաշվի առնում իր սեփական առանձնահատկությունները։ Իհարկե, ես չի որ պետք է ներկայացնեմ, թե մեր ժողովուրդը ինչ առումներ ունի, ինչ սովորույթներ ունի, պատիվաստեղ հենց այստեղ մի քիչ առաջ լսեցինք շատ ավելի խորքային վերլուծություն այդ իմաստով, բայց որ ինչ վերաբերում է եվրոպական արժեհամակարգին, ապա դա մենք ներառնելու, փոխառնելու կարիք ստերություն չունենք, որովհետև եթե ժամանակակից եվրոպական արժեհամակարգի հիմքում քրիստոնեական արժեքներն են, քրիստոնեությունն է, ապա եթե չեմ սխալվում, առաջին քրիստոնեական պետությունը դա Հայաստանն է, եւ այդ արժեհամակարգի իրական կրող ժողովուրդը դա համարվում է հայ ժողովուրդը։ Այսինքն, այդ արժեհամակարգը մեզ համար ոչ թե խոտ չի, այլ դա մեր մոտ, նաև մեր մոտից սկիզբ առած արժեհամակարգ է։ Մեզ համար խոտ են դրա խեղումները, դրանից շեղումները, որոնք գոյություն են ժամանակակից շատ երկրներում, ցավոք սրտի նաև եվրոպական երկրներում, որտեղ այն ինչի մասին խոսում ենք, դա մերժված է բոլոր քրիստոնեական եկեղեցիների կողմից, այդ թվում եւ ռոմեական կաթոլիկ եկեղեցու կողմից, այդ թվում եւ հայ առաքելական եկեղեցու կողմից։ Իսկ մենք ապրում ենք այդ արժեքներով եւ մեզ համար կնոջ կերպարը նույնը կանասում է մայրամասնացածի կերպարի հետ, որը օժտված է առաջագործ ուժով եւ այո, միայն կինը կարող է ստեղծել մարդ, ինչը աստվածատուր հատկություն։ Եվ կնոջ միտքամբ հայ հասարակության եւ հայ տղամարդու վերաբերմունքը կարծում եմ հենց դրանով է պայմանավորված, որպես առաջագործի։ Եվ անգամ որոշ դեպքերում ես իրավունքի տեսանկյունից ընդունելի համարելով հավասարությունը սեռի միջև,
այն ամենին չեմ կարող չընդունել կնոջ գերակայությունը տղամարդու նկատմամբ եւ հայ հասարակության մեջ հայ ընտանիքում հայ տղամարդը առավել հարգալից առավել ուշադիր եւ պատասխանատու վերաբերում կա ունեցել կնոջ նկատմամբ երբեք չի մտածել որ նա իրեն հավասար է մտածել է որ նա իր նկատմամբ ունի որոշակի առավելություն որովհետեւ նա կարող է իրեն պահել երեխան եւ միայն նա եւ կարծում եմ որ այդ ընկալումը մեր հասարակության մեջ եղել է եւ խեղել այդ արժե համակարգը խեղել այդ մոտեցումները դա ողի անթույլատրելի է մեր հասարակության համար եւ դրա համար կարծում եմ որ այն բոլոր միջազգային պայմանագրերը որոնք խորթ են մեր ավանդական քրիստոնեական ազգային հոգուն դրանք երբևէ չպետք է դառնան մեր օրենսդրության մի մաս Բայց դուք ինձ դեսպանի հայտարարությունը կարծում եմ իր մեջ նաև շատ վտանգավոր տարել է պատմում, որովհետև իրավական իմաստով միջազգային պայմանագիրը բավարարում է հետևյալ ընդհանցակարգերով. կառավարությունները դրանք ստորագրում են, այս պարագայում դա արդեն ոնց որ տեղի է ունեցել, այնուհետև սահմանադրական դատարանը պետք է քննության առնի դրա համապատասխանությունը Հայաստանի սահմանադրությանը, Ազգային ժողով պետք է դավավերացնի, նախագահը հրապարակի եւ ստորագրի։ Ստորագրի եւ հրապարակի։ Հիմա պաստորեն այս շղթայի մեջ մենք այն փուլում ենք, եթե գործընթաց տեղ ունենա, որ կառավարությունը դա պետք է ուղարկի սահմանադրական դատարանում քննության։ Իդին դեսմո այդ հայտարարությունն անում այն դեպքում, երբ որ մամուլից հայտնի են տեղեկություններ, որ Եվրամիության դեսպանը բազմաթիվ առիթներով եղել է Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանում։ Ինչը որ ըստ երիտասարդության անհասկանալի է, օրինակ ես իմ Լեհաստանում 4 տարվա ապագայության ընթացքում երբևէ Լեհաստանի սահմանադրական դատարանի նախագահի չեմ հանդիպել, որովհետև դեսպանը դա կառավարության ներկայացուցիչ է, իսկ դատական իշխանությունը դա իշխանությունից տարանջատման սկզբունքով առանձին իշխանություն է, եւ որևէ քաղաքական խնդրի առաքելության ընթացքում դեսպանը չի կարող ունենալ դեսպանական երկրի դատա իրավական համակարգի ներկայացուցիչների հետ։ Այս սահմանադրական դատանի կայքին նայելով կտեսնենք բազմաթիվ դեպքեր, երբ սահմանադրական դատանի ներկայիս նախագահի պաշտոնում ինքնահռչակված մարդը Արման Դինանյանը եւ ինքնա հյուրընկալի Եվրամիության դեսպանին Եվ ինքնա մասնակցել բազմաթիվ խորհրդաժողովների հանդիպումների, որոնց կազմակերպիչը Հայաստանում Եվրամիության դեսպանատունն է, կամ նրա կողմից ֆինանսավորվող կազմակերպությունները, ասենք օրինակ Իրավունքի Եվրոպա հասարակական կազմակերպությունը, որը ներկայ եւ նախկին նախագահները ամուսինները, որոնց հասարակի քաղաքը սահմանադրական դատարանի դատավոր Վահե Գրիգորյանը։ Ես ասել եմ ուրեմն ձեզ ստանալիս ամբողջ կոռուպցիոն բնույթը փոխհարաբերությունների, որ պարում եմ, որ եթե բազմաթիվ անգամներ ներկայա Եվրամիության կողմից ֆինանսավորող դեսպանի մասնակցության միջոցառումները, այսինքն դա նշանակում է, դրանից կարելի է ենթադրել, որ դեսպան արդեն որոշակի վստահություն ունի, որ ինքը ազդեցություն ունի Հայաստանում բարձր դատարանի իշխանության վրա եւ կարող է նրանցից ստանալ այն անհրաժեշտ իրավական գնահատականը դրա այդ փաստաթղթի Հայաստանի Հանրապետության համապատասխանության վերաբերյալ։ Դերևս ամենան դժվար օղակն է նրանց համար այս գործընթացի հաղթահարման, որովհետև ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո Հայաստանի խորհրդանոց քաղաքական մեծամասնությունը կիսում է այն տեսակետները, որոնք որ ապաստային են, որոնք որ միտված են հայ ժողովրդի հայ հասարակության հարաբերս Իսկ նրանց կողմից Հանրապետության նախագահի պաշտոնում միայն այդ խմբակցության կողմից ընտրվել է ադրբեջանա-թուրքական հեղափոխության ներկայացումը։